Բարյալ բոլորին, սկսում ենք մեր ֆրանսերենի նոր դասը, որը զրույց կլինի մեր երրորդ զրույցը։ Զրույցի թեման աշխատանքային է, կներկայացնեմ տնօրենի և իր աշխատողի միջև խոսակցությունը, որը կօգնի ձեզ սովորել նոր բառեր, ինչպես նաև կազմել նախադասություններ և իմանալ ինչպես պետք է խոսել, երբ գտնվում եք ֆրանսիական և աշխատանքային միջավայրում։ Այստեղ ունենք directrice, տնօրեն և Սեբաստիան, որը նրա աշխատողն է։ Սկսեցինք։ Sébastien, vous pouvez passer dans mon bureau, s'il vous plaît? Sébastien, vous pouvez passer, դուք կարող եք անցնել, dans mon bureau, իմ աշխատասենյակ, s'il vous plaît, խնդրում եմ։ Bureau, աշխատասենյակ, և passer, անցնել գալ իմաստով։ J'arrive tout de suite. Գալիս եմ հենց հիմա։ J'arrive. Գալիս եմ, ժամանում եմ, tout de suite, հենց հիմա։ Sébastien frappe à la porte. Սեբաստիանը թակում է դուռը։ Entrez, մտեք։ Vous vouliez me voir? Դուք ուզում էիք ինձ տեսնել? Oui, j'ai une mission importante à vous confier. Այո, j'ai une mission importante. Ես մի կարևոր առաջադրանք ունեմ à vous confier ձեզ վստահելու համար։ Oui, de quoi s'agit-il? Այո, դա ինչ է իրենից ներկայացնում։ S'agit-il նշանակում է ինչ է իրենից ներկայացնում։ Դա հարցականով է դրված, դրա համար աժի, s'agit և il-ի տեղերը փոխված են։ Իրականում այն այսպես է։ Արտահայտությունը il s'agit, այսինքն ինչ-որ բան, il s'agit quelque chose, այսինքն ինչ-որ բան է իրենից ներկայացնում կամ ներկայացնում ենք, թե երբ ինչ-որ մի արտահայտություն ենք ասում և որևէ մեկը չի հասկանում, կարող ենք սկսել այս կերպ բացատրելով il s'agit quelque chose, այսինքն դա իրենից ներկայացնում է և այլն և այլն։ Vous savez que notre client japonais doit nous rendre visite la semaine prochaine. Vous savez, դուք գիտեք, que notre client japonais, որ մեր ճապոնացի հաճախորդը, doit nous rendre visite, պետք է մեզ այցելի la semaine prochaine, հաջորդ շաբաթ։ Այստեղ ունենք rendre visite նշանակում է այցելել, նույն վիզիտեի այցելելի նման։ Oui, le directeur du Suzuki Corporation, այո, Suzuki կորպորացիայի տնօրենը, exactement, il ne s'agira pas du directeur en personne, mais de son fils, Junichiro Suzuki. Exactement, հենց այդպես, il ne s'agira pas, դա չի լինի, դա իրենից չի ներկայացնի, du directeur en personne, տնօրենը հենց ինքը, այսինքն հենց տնօրենը, mais de son fils, բայց նրա որդին և որդու անունը։ Et comme je sais que vous parlez japonais, vous allez vous occuper de l'organisation de son séjour. Et comme je sais, և ինչպես ես գիտեմ, que vous parlez japonais, որ դուք խոսում եք ճապոներեն, vous allez vous occuper, դուք զբաղվելու եք, de l'organisation de son séjour, նրա այցի կազմակերպմամբ։ Séjour բառ ունենք այստեղ, որը նշանակում է այց, երբ ինչ-որ մեկը մի քանի օրով մի տեղ է այցելում, դա կանվանենք séjour։ Je ne parle pas couramment japonais, je connais seulement quelques mots. Yes, je ne parle pas couramment, ես չեմ խոսում լավ։ Japonais, ճապոներեն, je connais seulement, ես գիտեմ միայն quelques mots, մի քանի բառ։ Couramment դա ֆրանսերենում լեզվի այն մակարդակն է, երբ շատ լավ խոսում և հասկանում եք այդ լեզվով։ Oui, et c'est déjà beaucoup. Այո, և դա արդեն շատ է։ Notre client,
va apprécier, մեր հաճախորդը կգնահատի. Il arrive le 15 et repart le 18. Նա ժամանում է 15-ին և կմեկնի 18-ին. C'est très court, դա շատ կարճ է. Vous avez jusqu'à vendredi pour préparer son séjour. Vous avez դուք ունեք jusqu'à vendredi մինչև ուրբաթ pour préparer son séjour. Նրա այցը պատրաստելու համար. Entendu. Լսեցի, entendu այսինքն լսված, լսեցի. Je dois l'accompagner pendant ces 3 jours. Je dois, ես պետք է l'accompagner, նրան ընկերակցեմ, pendant ces 3 jours, այդ 3 օրերի ընթացքում. Oui, je veux qu'il garde un souvenir inoubliable de son séjour à Paris. Այո, je veux, ես ուզում եմ, qu'il garde, որ նա պահի, un souvenir inoubliable, մի ամոռանալի հուշ, de son séjour à Paris, իր Փարիզի այցից. Alors, faites ça bien, ուրեմն, արեք դա լավ, je compte sur vous. Je compte sur vous, այսինքն ես վստահում եմ ձեզ, ես թողնում եմ ձեզ, ես վստահում եմ ձեզ, այս կերպով ավելի ճիշտ կլինի թարգմանել. Entendu, լսված, je vous envoie le programme dès qu'il est prêt. Je vous envoie, ես ձեզ ուղարկում եմ, le programme, կարգը, օրակարգը, dès qu'il est prêt, երբ այն պատրաստ է. Եվ այսքան էր այսօրվա դասը, շատ շնորհակալ եմ հետևելու և դասը դիտելու համար, եթե հարցեր ունեք, ապա կարող եք դրանք հղել մեկնաբանություններում, ես մեծ սիրով կպատասխանեմ ձեր բոլոր հարցերին, մաղթում եմ ձեզ հաճելի օր։